Շոթա Ոսկանյանի Փարիզյան շարքը նատյուրմորտները, կրկեսային թեմաներով նկարները, ֆիգուրատիվ աշխատանքներն ու քանդակները մի հարկի տակ։ Ապրիլի 18-ին Արամե պատկերասրահում բացվեց գեղանկարիչ Շոթա Ոսկանյանի «Կյանքի կրկեսը» խորագրով անհատական ցուցահանդեսը։ Շոթան պատկանում է այն գեղանկարիչների թվին, ովքեր երբեք չեն բավարարում ձեր վերածով, որոնք անընդհատ փրփտումների մեջ են, հանդատար աշխատում, կատարելագործում են, և յուրաքանչյուր տարի Շոթայի ստեղծած հավաքածուն անպայման նախորդի համեմատ գոնե մեկ քայլ առաջ էր։ Թեմաներ կան, որոնք ես տրադիցիոն անդադար տանում եմ, այդ թեմաներին անդրադառնում եմ, դա կրկեսային թեման է, պարային թեման է, սիրո թեման է, էրոտիկ աշխատանքներ են։ Ցուցադրված է 51 աշխատանք, և վերջի շարքը, որը Ֆրանսիայում արված քաղաքային բնապատկերներն են։ Բնապատկերներ, որոնք հաճելիորեն զարմացրեցին արվեստասերներին և գեղանկարչի ընկերներին։ Բոլորին քաչ հայտնի շոթայական ստեղծագործությունների կողքին նրանք տեսան նոր գույներ, որոնք նա հավերժացրել էր Ֆրանսիայում, պեյզաժներ, որոնցից Փարիզյան շունչ էր տարածվում։ Վերջի գործերում շատ եմ հավանում, այն որ նա չի դավաճանում իր գույնային և կոմպոզիցիան դավանանքներին, որը շատ բարձր է, և այդ պատճառով է, որ այս բնանկարները Ֆրանսիայում կատարված շատ հետաքրքիր են։ Նրանք իսկապես շոթայական են, և գույնով, և կոմպոզիցիայով, և մտածելակերպով։ Վերջին գործերը, որ Փարիզից գալիս են, ասեմ, իրական չէ։ Եթե նայում եք փողոցները, դները, գարզում եք, որ իրական է, բայց գույները, ցևերը երազ ցևով գազմագերբված են։ Ես չեմ նկարի Փարիզի սիմվոլներ, ասենք Նոտրդամը, հաղթական կամարը կամ Էֆելյան աշտարակը, նկարել եմ փողոցները։ Չգիտեմ ինչի է փողոցները ինքնին մնաց թաքուն բան կար, դա ինձ դուրս շատ եկավ։ Շոթա Ոսկանյանի գեղանկարներում շեշտադրված կրկեսային թեման ևս ուրույն տեսանկյունից էր ներկայացվել։ Գեղանկարիչը պատկերել է կրկեսի կուլիսային անհայտ և կախարդական աշխարհը։ Գիտեք, մի ժամանակ նկարում էին ժանգլիորներ, ակրոբատներ, կաճաճներ, իլյուզիոնիստներ, բայց հիմա ոնց որ անցել եմ կուլիսների հետևը և նկարում եմ նա, ինչ որ ես եմ ուզում տեսնեմ այնտեղ կուլիսների հետևը։ Կյանքին նայում է, կարծես թե կրկեսի աչքերով։ Մեր կյանքները ինչ որտեղ կրկես, երևի այս մասին է մեզ անդադար հիշեցնում, այլաբանական նյութերով պատմում է մեր մասին, մեր հարաբերությունների, մարդկային զգացմունքների, կյանքի, իրողությունների մասին։ Այս նյութը շոթայի արվեստում շատ զգալի տեղ ունի, և դրանով ինքը շատ հետաքրքիր նկարիչ է։ Ֆիգուրատիվ աշխատանքներում ներկայացված է կինը իր ամբողջ հմայքով, մերկությունը գեղեցիկի գովաբանությունն է։ Կինը նկարչի համար մուսա է, և դա իր նկարչության մեջ միշտ նկարչների նկարների մեջ կա։ Այս հարկի տակ ցուցադրված է նաև 9 քանդակ, որտեղ կրկին կինն է իր գեղեցկությամբ և հմայքով։ Որքան տաղանդավոր պետք է լինի գեղանկարիչը, որքան ուրույն ոչ պետք է ունենա, որքան պետք է ստանդարտից դուրս լինի իր մտածողությամբ, որպեսզի կարողանա այդ հսկայական օվկիանոսում առանձնանալ և ճանաչման հասնել։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մայիսի 7-ը։